մեր մենք որևէ բան չենք անում, տարբեր տեղեր այցելում ենք պարզապես մեր քաղաքում։ Ես հիմա քիչ հետո հանդիպումներ ունեմ, այն ինչ որ ասել էի նախանշած, և դրանք շատ անհրաժեշտ ու կարևոր են չափազանց։ Եվ հիմա հանգիստ արեք, ինչպես մեր պայմանավորվածությունը և ժամադրությունը, ժամը 7-ին Սուրբանայի բակում կհանդիպենք։ Ես նաև օրվա մասին կասեմ, թե ինչ եղել, նաև հանդիպումների մասին կհայտնեմ ձեզ, մեր քաղաքական, հասարակական կազմակերպությունների և ներկայացուցիչների հետ հանդիպումը, հանդիպումները, օրվա մեջ էլ չենք հասցնում նույնիսկ, հետևաբար պետք այդ բաժինը շատ կարևոր է մեր հաջորդ հանգրվանի և քայլի համար, այնպես որ ձեզ բոլորիդ ժամը 7-ին կհանդիպենք, ամեն օր երեկոյան ժամը 7-ին, եթե որևէ բան չփոխվի։ Մենք հետևյալն է մեր ծրագիրը, մինչև կեսօրվա ժամերը որոշակի իմաստով մեր այցելությունը, գործողություններն և այլն, այդ միջանկյալ հատվածը մեր հանդիպումներն են, ինչպես ասել եմ, տարբեր հասարակական, քաղաքական կազմակերպությունների, անհատների հետ կամ ներկայացուցիչների հետ։ Երեկոյան ժամը 7-ին մեր հանդիպումն է նորից, որը օրվա ամփոփումը կներկայացնի, թե ինչ ենք արել և նաև վաղվա անելիքների մասին կխոսենք։ Այնպես որ գնացեք, մի քիչ հանգստացեք, մի քիչ ընդարմացեք, այս ժամանակը պետք է բոլորիս, թե մտածելու, թե ֆիզիկապես հանգստանալու համար։ Դուք հանգստացեք, մենք էլ գնանք աշխատելու, օրտնվեք բոլորին։